Ես փողոցը երբ ա վերջին անգամ Ես մեր փողոցն է 84 թվից մինչև առ 20-30 հոգի եկան խոստովին ու գնացին ոչ մարդ չկադարեց շահգործման ասել բարո վարչապետ այն մեծ գործը ինչ գործա 49 կիլոմետր է պետք է գնակերն շատ Ջորջան մոդեցեք Ջորջան ձեր փողոցը շնորհավոր եմ մի ուրախ վայելեք Ջորջան եկեք առաջ այնպես կանուքոշ Շնորհակալություն։ Բյուջեով է կարել։ Այո։ Շնորհակալության նախարարությանը, դեպարտամենտին, մարզպետարանին, համայնքին։ Ու բեզարին, բարո վարչապետ, ոչ։ Այսօր արդիք համայնքում ինչքանոր ծրագիր է իրականացվել։ 30 բանը 90 թվականից մինչև օրս այդքան ծրագիր վեց քաղաքապետը իրականացել իրականացել, իշքան այս պահին իրականացում։ Ու ասեմ ձեզ, շատ հաճելի է, որ հիմա մեկ ծրագրով գնում ենք, բայց օրինակ Փանիկում մանկապարտեզ ունեինք, նախատեսած չէր, այս փողոցը պաստորեն նախատեսած չէր։ Կապսի դպրոցը նախատեսած չէր, այդ շատ լավ է, որ ընեն չէ էլի, որ մենք անցնում ենք եղածով։ Մենք պաստորեն եղածի մի մասով ենք անցնում։ Ձեզ էլ շատ շնորհակալ եմ աղուհացի համար, շնորհակալ եմ։ Ավրի, շնորհակալություն։ Շատ լավ գնացի Բարոյ ժողովուրդ։ Ինչ եմ ուզում ասել։ Մեր ավտիգի էս շատ ու շատ իքնա։ Նախ ուզում եմ միատ նկարվել։ Էս կամ որջա է, որ թվից չեր նորվել։ 70-ական թվերից։ Ես միանում եմ կենտրոնական մուտքը սա է։
Ես ներառենք կառավարության ծրագիրս, նաև հնարավորություն տանք ստեղ ծրագրով ընդեսի սարքերը, որ դիգունները մարդիկ երեխեքի հետ հնարավորություն ունենան քաղաքում քայլել։ Այս տուֆայի որտեղ է հնարած։ 90-ական։ 90-ական։ Սկսում ենք հենց Արտիկի մոտքից հիմնանորոգել, գալիս ենք այն խաշբերիքով, գալիս ենք այս քարտայով, հետ ենք գնում ենք քանդված հատվածով, ուսեն գալիս դեպի Ալագյաս։ Սա հիմա ամբողջական շարունակությունն է։ Ամբողջական ծրագիրը։ 2021 թվականին մեկնարկեցին 22-ին ես ինչ որ տեսնում եք արվեց, այս տարի արվել ես կատարի 22-ին 500 մեծանուց ես կատարի ավարտանում ես, մոտ 250 միլիոն դրամ մենակ կամրջի վրա ենք ծած։ Թե ժողովրդի ասեց, հերքով կամաց կամաց կսարվում ենք կեզի։ Ես է եկավ որպես։ Ասում եմ սեց կտոր կտոր ստանց կտոր կտոր կամաց կարությանով մենք ձեզ շատ հարգում ու սիրում ենք։ Շնորհակալ եմ, ես էլ ձեզ եմ սիրում եմ։ Ինչա պետք։ Հա, նկարվ է։ Հա, սուզ գնա դիմաց։ Շատ լավ, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ։ Մենք երկուսն ենք շնորհակալ։